Շնորհակալություն Գեղամ Մանուկյան, համեցեք։ Սիրելի հայրենակիցներ, Հայաստանի ազգային ժողովի ամբիոնից դիմում եմ Արցախի Հանրապետության ազգային ժողովի բոլոր 5 խմբակցությունների պատգամավորներին։ Սիրելի գործընկերներ, կներեք այս ամբիոնից իշխանական տարբեր պատգամավորների, ուղղակի մեր երկրի, մեր երկու հանրապետությունների, մեր ժողովրդի շահերին հարություն աշչան հակացող հայտարությունների համար։ Բայց իրականում կուզեմ նաև սիրելի գործընկերներ արցախցի, ասել անկեղծ, ձեզ տեղն է, հատկապես իշխանական խմբակցություններ, սիրելի եղբայրներ, քույրեր, պատգամավորներ, ձեզ տեղն է, քանի տարի ասում էինք, որ Հայաստանի իշխանության ղեկին հայ ժողովրդի Արցախի շահերը չսպասարկող, հակառակ նանող ուժ է։ Հույս ունեիք, որ ինչ-որ բան կարող եք փոխել, տեսակ չեք փոխում, տեսակ նույնիսկ ձեր ահազանգից հետո ավելի ահավոր հայտարարություններ են լինում։ Սիրելի հայրենակիցներ, Էդվարդ Աղաջանյանը 1.5 տարի աշխատելուց հետո մինչև հիմա էլի չպատճառաբանված հրաժարական է տվել, և սա լավ առիթ էր, որ Արտաքին Հանրապետությունների Հանձնաժողովի նոր նախագահի ընտրության հարցում քննարկում ծավալվի ընդհանրապես Արտաքին Հանրապետությունների հետ կապված։ Հիմա Սարգիս Խանդարյանին առաջադրել է քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը որպես Հանձնաժողովի նախագահ։ Ընտրելու են իհարկե, բայց Սարգիս Խանդանյանը չի կարող լինել Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի Արտաքին Հանրապետությունների մշտական հանձնաժողովի նախագահ, քանի որ Սարգիս Խանդանյանը երեկվա իր հայտարարություններով, իր կուսակիցների հայտարարություններով դեմ են Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ռազմավարությանը, որն ի դեպ ընդունվել է հուլիս 2020 թվական, հատուկ ուզում եմ շեշտել, հուլիս 2020 թվական։ Երեկ այստեղ մեր գործընկերների մի քանի հարցերի, իրար հետևող հարցերի ժամանակ Սարգիս Խանդանյանը, նրա գործընկերները ոչ միայն խուսափեցին հայտարարել, որ Թուրքիան Հայաստանի Հանրապետության վտանգ ներկայացնող պետություն է, այլ փորձում էին հակառակը հիմնավորել։ 2020 թվականի հուլիսի ազգային անվտանգության ռազմավարության մեջ հստակ մատնանշում են Թուրքիայի հակահայաստանյան գործողությունները։ Հիմա Հայաստանի վտանգ է ներկայացնում Թուրքիան, թե չի ներկայացնում, ինչպես պնդում են իշխանականները։ 2020 թվականի ռազմավարության մեջ գրված է, Հայաստանի հանդեպ Թուրքիան վարում է ոչ բարիդրացիական քաղաքականություն, շարունակելով Հայաստանի շրջափակումը, հրաժարվելով հաստատել դիվանագիտական հարաբերություններ առանց նախապայմանների, ժխտելով իսկ առանձին դեպքերում նաև արդարացնելով հայոց ցեղասպանությունը։ Շարունակվում է նույնը։ Միաժամանակ Թուրքիայի ռազմաքաղաքական աջակցությունն Ադրբեջանին ավելի է ուժեղացնում Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը ռազմական ճանապարհով լուծելու Ադրբեջանի հավակնությունները։ Հատկապես խնդրարույց է Ադրբեջանի կողմից ռազմական գործողությունների նախաձեռնման դեպքում Թուրքիայի քողարկված կամ բացահայտ միջամտության պատրաստակամությունը։ Սա գրվել է 2020 թվականի հուլիսին։ Սիրելի հայրենակիցներ, որ դուք պատկերացնեք, թե ինչպես են կառավարել երկիրը 2020 թվականի հուլիսին ազգային ռազմավարության մեջ կանխատեսվել է, որ Թուրքիան անմիջական մասնակցություն կարող է ունենալ ռազմական գործողություններին։
ինչ էր անում երկիրը ղեկավարող քաղաքական ուժը, Լիլիթ Մակունցը այստեղ չի, ամերիկաներում է, դեսպան է, Լիլիթ Մակունցը նույն այդ ժամանակ ասում էր, որ Թուրքիան, եթե լինի կոնֆլիկտ, չի միջամտի ռազմական գործողություններին, այսպես խելոք մարդիկ գրում էին իշխանությունը, իշխանության ներկայացուցիչները լրիվ հակառակն էին ասում. Գնաս Հասանովը լավ է այստեղ. Մյուս կետը, հարևան երկրների եւ ժողովրդների հանդեպ Թուրքիայի կողմից անօրինական ուժի կիրառումն իր հերթին վտանգում է ավելի լայն տարածաշրջանային կայունությունը եւ այլն։ Երեք շատ խոսեցին ինքնաթիռ օգնություն, փրկարար։ Թուրքիայում երկրաշարժ է, Թուրքիայում աղետ է, Սիրիայում աղետ է, նույն Թուրքիան Կնյազ Հասանովի հայրենակիցներին երեք չառաջորը գնդակոծում էր Հյուսիսային Սիրիայում, Թուրքիան մնացել է նույնը, թե ոչ, պարոն Հասանով, ասեք, նույն Թուրքիան հրաժարվել է ընդունել Կիպրոսի Հանրապետության օգնությունը, որտեղ ինքը տարբերակում է դնում, շատ խոսվեց, թե օգնություն արժեր ուղարկելու հիշում են 99 թվականին, 2008-9 թվականներին, ախր 99 թվականին, 2008 թվականին Թուրքիան գլուխը մի փոքր որ բարձրացներ, ինչ որ դեսպանի մակարդակով Արցախի հարցով մի բառ ասում էր, գլխին տալիս էին Հայաստանից, հազարած հայտարարություններ լինում, 99-ի Թուրքիան Բերում է 2020 թվականի պատերազմի ընթացքում ամբողջական մասնակցություն ունեցած Թուրքիայի հետ, համեմատում եք, նույնն է, մինչև 2020 թվական Թուրքիայի ցանկացած փորձը Միսկի խմբի շրջանակներում անգամ, ոչ թե Միսկի խմբի համանախագահության, Մինսկի խմբի շրջանակներում մեկ բար Արցախի հարցով խոսելը ստանում էր հայկական դիվանագիտության հակազդեցությունը, բերեցին, այդպես գովելով, լռելով, չարձագանքելով, բերեցին, մտցրեցին տարածաշրջան, որտեղից այսօր էլ դուրս հանել չեն կարողանում։ Իդեպ Թուրքիայի հետ հարաբերությունների հարցում այս իշխանության քաղաքականությունը նոր չէ, երեկվա հնչող հայտարարությունները նոր չէ, 2021 թվականին Աղվան Վարդանյանը բանավոր հարցրեց, ասին գրավոր դիմի, գրավոր դիմեց արգորդակարությանը, որ հայ-թուրքական այդ արձանագրությունների սահմանադրական դատարանի որոշումը այս իշխանության համար շարունակում է մնալ որոշում, թե ոչ, պատասխանը ամենազավեշտալին էր, արտգործնախարարությունից ասեցին, որ գիտեք, սահմանադրական դատարանը, որը գծել էր Հայաստանի արտաքին հարաբերությունների, հայ-թուրքական հարաբերությունների մեջ այն կարմիր գծերը, որով պետք է շարժվեր իշխանությունը, Հայաստանի արտգործնախարարությունն ասեց, թե դա իր համար օրենք չէ, դա հին մի փաստաթղթի հետ կապված է, որ ընդունվել է։ Երեք Ռուբեն Ռուբինյանը շատ հետաքրքիր բանավեճի նյութ բացեց, որը կարելի է շատ երկար քննարկում ունենալ։ Բանավեճի հարցերից մեկը վերաբերում էր Պրահային, Պրահայում ընդունված փաստաթղթին, շատ տարօրինակ էր, բայց կար ժամանակ հետո Նիկոլ Փաշինյանը այստեղից հաստատեց, որ Պրահայում հայտարարությամբ Հայաստանը ձեռքերը լվացել է Արցախից։ Ինչ ասեց, ասեց Հայաստանի սահմանները Պրահայի հայտարարությամբ ճանաչվել են։ Եթե սա Հայաստանի սահմանները ճանաչել են Հայաստանի Հանրապետության, ճանաչել են, նշանակում է ճանաչել են նաև Ադրբեջանի Հանրապետության սահմանները, դրամաբանորեն, այո։ Շատ է խոսում նոյեմբերի 9-ի փաստաթղթի մասին, նոյեմբերի 9-ի փաստաթղթն է, նոյեմբերի 9-ի փաստաթղթի մեջ կա որևէ կետ Սյունիքի սահմանամերջ շրջաններում հայկական զորքերի ետքաշման մասին, այն մասին, որի հարցով մեկ տարի շարունակ Աննա Գրիգորյանն ու ես գրավոր հարցումներով փորձում ենք հասկանալ,
կար գրավոր փաստաթուղթ թե ոչ, Փաշինյանն ասում էր բանավոր համաձայնություններ, պարզվեց նոյեմբերի 9-ից հետո հավելվածով գաղտագողի դավաճանաբար եւս մեկ համաձայնությամբ Սյունիքում 2020 թվականի դեկտեմբեր 17-18-19-ին հայկական զորքերը ետ են քաշվել շուրջ 20 կիլոմետր։ Շնորհակալ եմ։ Արտահերտ ելույթով հանդես կգամ ես։